համադաթարի հյուրընկալվել է բանաստեղծ թարգմանիչ Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր Հակոբ Մովսեսի բնակարանում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայաստանում գրեթե ամեն շաբաթ նոր իրավիճակ է ստեղծվում այս հեղափոխական էֆորիայի մեջ։ Արդյոք մտահոգող չէ, քաղաքական մեկ ուժին, քաղաքական մեկ գործչին բացարձակ մեծամասնության քվետալը, գրեթե ամբողջությամբ վստահելը, չէ՞ որ ամեն նորույթ իր մեջ ունի ամեն առաջընթաց պարունակում է որոշակի տագնապներ ու վտանգներ։ Ձեր մտահոգությունը ճիշտ է, բայց ոչ այս պահի համար։ Ընդհանրապես քաղաքականության մեջ համաժամանակայնության գաղափար գոյություն ունի, որտեղ իրադարձությունները, դեպքերը պետք է ճիշտ տեղաբաշխվեն ժամանակի մեջ։ Այսօր էքզալտացիոն ժամանակաշրջան է, հեղափոխական ժամանակաշրջան, չվախենանք այդպես ասելուց։ Բնականաբար փոփոխություններ են տեղի ունեցել, և փոփոխություններ են տեղի ունեցել ոչ միայն հասարակական կյանքում, քաղաքական կյանքում, իշխանապողոցն եւ այլն եւ այլն, այլ մեր ժողովրդի գիտակցության մեջ, մեր ժողովրդի մեջ վիթխարի մի գիտակցության մեջ վիթխարի մի փոփոխություն է տեղի ունեցել։ Մեր ժողովուրդը վերջին 30 տարվա մեջ առաջին անգամ հասկացել է, որ ինքը կարող է քաղաքականության ոչ միայն օբյեկտ լինել, այլ սուբյեկտ լինել։ Այսինքն ինքը կարող է ունենալ պատկերացումներ, գաղափարներ 3000-ամյա իր պատմության բերումով, որոնք ինքը պետք է քաղաքականության մեջ ներդնի, եւ ոչ թե անընդհատ ենթարկվի այս կամ այն իշխանության լավ կամ վատ պատկերացումներին։ Սա, հասկացեք, հավատացեք, մեծագույն փոփոխություն է։ Սա եւ իշխանապողությունից, եւ ամենից դուրս, եւ բարոյական, եւ էթիկական։ Մեր ժողովուրդը հոգեբանորեն առողջացել է, հոգեբանորեն հասկացել է, որ ինքը քաղաքականության նորից կրկնեմ, ուրեմն օբյեկտից, որի հետ անում էին այն, ինչ ուզում էին, վերածվել է քաղաքականության սուբյեկտի, որը ուզում է իր հետ անեն իր իշխանությունները այն, ինչ նաև ինքն է ուզում։ Այս իրավիճակում, հեղափոխական իրավիճակում, բնականաբար օբյեկտիվորեն, առարկայականորեն առաջնորդ կամ առաջնորդներ են ծնվում, պատմությունը դա է, առաջնորդների, այսպես ասած, միֆականացումը տեղի ունենում մեր պարագայում առավել եւս, որովհետեւ ստորագույն արարածների միֆականացում էր տեղի ունեցել մինչեւ այս հեղափոխությունը։ Ժողովուրդը մի ծայրահեղությունից, մի անտանելի, իր համար արգահատելի վիճակից հայտնվել է ազատության մեջ։ Բնականաբար սիրում է իր առաջնորդին, ճիշտ է անում, իր առաջնորդն էլ կարծես թե ժողովրդի ծոցից դուրս եկած մարդ է, ժողովրդի համար է աշխատում, ժողովրդի համար է մտածում։ Սա հեղափոխության այս փուլն է, եկեք այս փուլը անվանենք իշխանապողության հանից ազատագրվելու հեղափոխություն։ Սրա դևիզը մենք մի քիչ առաջ որ խոսում ենք, ասացի, դուխովը այս պահին ճիշտ է։ Այ երբ որ հեղափոխությունը կհասնի իր տրամաբանական ավարտին, քաղաքական, կադրային, կուսակցական նկատառումներով, այդ դուխով դևիզը կդառնա արդեն վտանգավոր։ Արդեն այդ կարգախոսը պետք է փոխվի, դուխով արվում են հեղափոխությունները, բայց դուխով երկրները չեն ղեկավարվում, չեն կառավարվում։ Երկրները ղեկավարվում են մտքով, բանականությամբ, տնտեսությամբ, աշխատանքով, քրտնաջան աշխատանքով։ Ես հույսում եմ, որ դեկտեմբերին մենք հեղափոխությունը կավարտենք և դուխովից կանցնենք մտքովի շրջան, որտեղ արդեն նոր կերևա, ով է մեր ժողովուրդը, ում չափազանցված է գնահատել, թե ընդհակառակը ավելին պետք է գնահատի։ Այսօր վտանգ չեմ տեսնում ես իր առաջնորդի հանդեպ իր վերաբերմունքի մեջ, ճիշտ է անում, որ սատարում է, փարված է իր առաջնորդին, իր հեղափոխության առաջնորդին, իր պետության լիդերին։ Դեկտեմբերից հետո, երբ արդեն արտերտ ընտրություններ կլինեն խորհրդարանական, կձևավորվի նոր ազգային ժողով, այստեղ այն մտահոգությունը կա, որ միաբևեր, միակուսակցական խորհրդարան ենք ունենալու, ինչպես Երևանի ավական ընտրությունների դեպքում էր, երբ Իմքայլ Դաշինքը հավաքեց գրեթե 82% ձայն։
պատմության փորձը ցույց է տվել, որ միշտ էլ միահեծան իշխանությունը իր մեջ պարունակում է վտանգներ ու տագնապներ։ Անշուշտ, դուք ճիշտ եք ասում, բայց այս միահեծանությունը արհեստականորեն չի ստեղծվել։ Սա ոչ Ստալինն է իր կողքի բոլոր հակառակորդներին ոչնչացրել, Սիբիրները ուղարկել, ոչ էլ հանրապետականն է, որ քաղաքական դաշտը պարզապես ոչնչացրել, մաքրել է, որպեսզի ինքը առանձին իշխի կամ քաղաքական դաշտը ծառայի իրեն։ Օբյեկտիվորեն այսպես է ստեղծվել։ Ձեր կարծիքով մարդիկ ինչ պետք է անեն, պետք է արհեստականորեն ընդդիմություն ստեղծեն, ասենք գնային քաղաքապետ ընտրությունների ժամանակ փող բաժանային մարդկանց, ասեն գիտեք դուք գնացեք այսինչին կամ այնինչին ընտրեք։ Սա օբյեկտիվ վիճակ է, մենք սա չպետք է մոռանանք, բայց մեր երկրի պրոբլեմները, խնդիրները այնքան շատ են եւ այնքան բարդ են, որ չի կարող սա լուծման հարցում, երբ որ մենք արդեն կենտրոնանանք այդ պրոբլեմների վրա եւ ոչ թե կուսակցական, այսպես ասած, լիդերության պայքարների, այդ պրոբլեմները չեն կարող, օբյեկտիվորեն չեն կարող ընդդիմություն չծնել, ընդդիմություն չառաջացնել։ Մանավանդ դուք իմացեք, որ այն իշխանությունները, այն պետությունները, որոնք ունենում են, այսպես ասած, ազատական հարաբերություններ, ազատական տնտեսություն, ազատական հարաբերություններ, քաղաքականության մեջ ազատական դրսևորումներ, դրանք անպայման ընդդիմություն են ծնում։ Ես նկատի ունենալով այս սերունդը, որ այսօր ասպարեզը եկել, քաղաքական ասպարեզը իջել, նկատի ունենալով եւ իրենց կուլտուրական ցենզը եւ իրենց դասիրակությունը եւ իրենց կրթական ցենզը, ես կասկած չունեմ, որ հանրապետությունը, հանրապետականների հեռանալուց հետո, երբ որ ազգային ժողովը կձևավորվի 6 ամիս հետո, 7 ամիս հետո, մենք շատ լավ ընդդիմություն կունենանք, մանավանդ մենք հենց մենք մտավորականներս ընդդիմա դրության կարծում եմ, որ մտավոր բագաժ ունենք։ Ես ձեզ խոստանում եմ, որ օրինակ հենց ինքս, ես երբ որ մեր ժողովրդը հանրապետականներից ազատվի, ես հաջորդ օրը ընդդիմություն կդառնամ, բայց արդեն իհարկե ընդդիմություն ասելով այս դեպքում մենք նկատի ունենք միանգամայն ուրիշ բան, քան այսօրվա թշնամական վերաբերմունքը, որը պահանջում են նոր իշխանությունների նկատմամբ։ Այսօր դուք իմացեք, եթե մեր ժողովրդի ինչ-որ մի հատվածը, իրենք հանրապետականները կարծում են, թե իրենք ընդդիմադիր են, իրենք սխալվում են, իրենք նոր իշխանությունների ընդդիմադիրները չեն, իրենք նոր իշխանությունների թշնամիներն են։ Իշխանությունների պետության կառավարության համար թշնամանքը, ներքին թշնամանքը վտանգավոր բան է, ընդդիմադրությունը, ընդդիմադիր կեցվածքը օգտակար բան է։ Եվ մի կարևոր հարցի եմ ուզում ուղղել մեր հայացքը, արդեն քանի ամիս է քաղաքական եւ հասարակական դաշտում արկախված այդ խնդիրը, արդյոք Ռոբերտ Քոչարյանի ձերբակալելը եւ ազատ արձակելը, մարտի 1-ի դեպքերին անդրադառնալը շուտ չէր, քանի որ դա ապահովեց Ռոբերտ Քոչարյանի վերադարձը քաղաքականություն։ Հիմա անընդհատ դեսուդեն խոսում են, որ Քոչարյանը այս լրատվամիջոցն է ֆինանսավորում կամ այն լրատվամիջոցը, որոշակի լծակները ձեռք բերում եւ պատրաստում է հարմար պահի է սպասում քաղաքական դաշտում կրկին հարմատավորվելու։ Ես կարծում եմ, որ չափազանցված պատկերացում է այդ պատկերացումը տվյալ անձի վերաբերյալ։ Ռոբերտ Քոչարյան քաղաքական գործիչ գոյություն չունի այսօր ասպարեզում, նույնիսկ քաղաքական դիակ որպես գոյություն չունի, նա պարզապես գոյություն չունի, նա գոյություն ունի բիզնեսի մեջ, չգիտեմ ինչ հարաբերությունների մեջ, եւ ինքը այնքան խորում կա մեռած որպես քաղաքական գործիչ, որ ուղղակի իրեն գերեզմանից հանել, այսպես ասած, հոգեդարձ անել հնարավոր չի։ Սա մեկ։ Երկրորդ, մեր նորագույն պատմության մեջ բազմաթիվ թերացումներ են եղել, վաստողումներ, պարտություններ, փլուզումներ, բայց մեր ժողովուրդը ոչ մեկի հանդեպ այնպիսի արգահատանք չունի, ինչպիսին Ռոբերտ Քոչարյանի հանդեպ։ Դուք իմացեք, եթե նա անգամ սրանից, մայիսից առաջ, հեղափոխությունից առաջ փորձեր
վերադառնալ իշխանություն եւ հանրապետականն էլ կազմակերպել նրա վերադարձը, նա էլի չէր կարողանալու։ Նա վաստակել է մեր ժողովրդի առհամարանքը, արգահատանքը եւ այդ մանավանդ այս հոգեբանության մեջ դուք ո՞նց եք պատկերացնում իր վերադարձը, ով է իրան բերելու, ով է իրան սատարելու, իր թիմակիցները, իր ընկերները, փակագծերի մեջ ասած, ովքեր որ ժամանակին այսպես ասած իր կողքն են եղել, այսօր կխուսափեն իր կողքը լինելուց, որովհետև ինքը այնպեսի անկումի, քաղաքական անկումի, քաղաքական դիսհեղինակության մեջ է, որ նրա այդ շփվել նշանակում է նրա ամբողջ կերպարի բացասական ստիմուլները վերցնել իրենց վրա։ Այդպիսի հարց ես չեմ տեսնում, քաղաքական քաղաքականության մեջ ինքը չի կարող որևէ դեր խաղալ, որևէ ինքն էլ դա լավ գիտակցում է, որովհետև այս վերջին իրադարձությունների միակ քայլը, որը իր, այսպես ասած, շագերտների մեջ հանճարեղ մտքով անցավ, դա այն էր, որ մի արկածախնդիր, բախտախնդիր, թղթամոլ, ինչ-որ հայ գտան, միլիոնատեր, թե միլիարդատեր, որ իր ինքնաթիռով եկավ իր աղջիկների հետ, ազգանունը ես մոռացել եմ, միշտ մոռանում եմ, քաղաքացիություն տվեցին, տարան ուրեմն Արցախի հանրապետություն, այնտեղ ուրեմն կնդացիրը տվեցին, ձեռքը կրակեց եւ այլն եւ այլն, դուք իմացեք, որ այդ մարդը դա է, այդ մարդ իր քաղաքականություն վերադարձի սիմվոլը պատկերացնում է, մի հատ փորձի հիշել ազգանունը ինչ էր այդ տղայի, մի ամիս առաջ որ վերեցին։ Հիշում եմ, տեսել եմ հեռուստատեսիան, բայց այս պահին ես էլ չեմ հիշում։ Հա, լավ եք անում, որ չեք հիշում։ Ռոբերտ Քոչարյանի պատկերացումը ժողովուրդ ղեկավարելու, ժողովուրդ հետ հարաբերվելու ասպարեզում այդ մարդն էր կարտյոժնիկ, խաղամոլ, միլիարդատեր, շրջապատված իր, այսպես ասած, հարեմով եւ գնդացիրը ձեռքին։ Եվ դու կարծում ես, որ այսի մարդը կարող է քաղաքականություն վերադառնալ այս պահին, երբ որ այս ժողովուրդը ինքնագիտակցության վիթխարի մի պորտկում է ապրել, դա աննար է։ Իսկ Ռուսաստանը գիտակցում է Ռոբերտ Քոչարյանի վիճակը, որովհետև որքան էլ չուզենանք, որքան էլ տհաճ լինի, այս տարածաշրջանը կախված է Ռուսաստանից, իսկ Ռուսաստանը ակնհայտ դեպքերի համար սատարում է Ռոբերտ Քոչարյանին։ Ես չեմ կարծում, թե այդպեսի ակնհայտ դեպքեր են եղել։ Եթեք անձնական հարաբերություններ կան, հակակրանքներ, համակրանքներ, դրանք պետական հարաբերությունների հետ չխախտենք։ Եթե մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ ճիշտ կառուցվեն, իսկ կարծում եմ, որ տոնայնությունը ճիշտ է տրված, Ռուսաստանի իշխող շրջանակները նույնպես կգանան եզրակացության, որ Ռոբերտ Քոչարյանը իրենց պետք չի Հայաստանի հետ հարաբերությունների մեջ, դա ուղղակի խանգարի չանգամանք է, դա պետք չի իրենց։ Գիտեք, մնացածը անձնական հարաբերություններ են, թող իրար պաշտպանեն, իրար հանդիպելիս կրկախառնվեն, ինչքան ուզում են։ Հայաստանի Հանրապետությունը ինքն է լուծում իր ներքին խնդիրները, եւ եթե կրիմինալ, քրեական, այսպես ասած, բարիերը դրված Ռոբերտ Քոչարյանի արչև, ես չեմ հասկանում, թե ռուսական քաղաքագետները ոնց պետք է դրա վրա այս թռնան։ Հո սա իրանց բանը չի, սա իրանց բարեկամ երկիրն է, հո իրանց գաղութը չի։ Դուք տարիներ շարունակ եղել եք մշակույթի նախարար, երբ 1991 թվականին առաջին թավշեղափոխությունից հետո ձևորվեց Հայաստանի երրորդ հանրապետության առաջին կառավարությունը, դուք ընդդրվեցիք մշակույթի նախարար։ Այսօր մշակութային դաշտում ինչ փոփոխություններ եք տեսնում կամ ինչի ակնկալիք ունեք։ Մենք անընդհատ ասում ենք ամեն ինչի հիմքը մշակույթն է, բայց անընդհատ մշակույթը հետին պլան ենք մղում, առաջին շեշտադրումը չեք դնում մշակույթի վրա, ասում ենք ոչինչ, առայժմ թող մշակույթը այսպես լինի, առայժմ թող այնպես լինի, արդյոք դա ճիշտ քաղաքականություն է։ Գիտեք ինչ, մեր երկրում լավ թե վատ ամեն ինչ փոխվել է, բաներ կան, որ նոր սերունդը եկել ազատամի ավելի ուրիշ պատկերացումներով, դա լավ է, վատ բաներ են տեղի ունեցել, օբյեկտիվորեն բնականաբար
երկիրը փլուզվել, սոցիալական հարաբերությունները չեքվել, անետացել, նորերը դրանց փոխարեն դեռևս չեն ստեղծվել կամ խոչընդոտվել են, բայց մի բան մեր մշակութային պատկերացումները մնացել են ճիշտ այնպես, ինչպես 30-ական թվականներին, 60-ական թվականներին, 70-ական թվականներին։ Ես շատ եմ խոսել այդ մասին, հիմա առանձնապես նոր բան չունեմ ասելու, մենակ մի բան կուզենայի ասել։ Մեր մշակութային դաշտը մանավանդ այսօր հեղափոխությունից հետո պետք է աներկբայելիորեն համապատասխանեցվի այ մեր օբյեկտից սուբյեկտ դառնալու հոգեվիճակներին, իրավիճակներին։ Մեր մշակութային խավը պետք է պետության կրսքից կտրվի, պետք է հասկանա, որ ինքը անընդհատ պետությունից վերցնելու համար չի, չնայած պետությունը պարտավոր է իրան տալ, այլ ինքը պարտավոր է նաև իր պետությանը տալ։ Հիշում եք հայտնի խոսքը Ամերիկայի պրեզիդենտներից մեկի։ Դրա համար ինչ է անհրաժեշտ։ Դրա համար անհրաժեշտ է պետություն և մշակույթ հարաբերությունների գերատեսչական ֆոնը հիմնավոր փոխել, հիմնավորապես փոխել։ Դուք իմացեք, քանի մեր մշակութային կյանքը ունի գերատեսչական այս կառուցվածքը, նախարարություն, հիմնարկներ, ղեկավարներ, չգիտեմ, ֆինանսավորման, սնուցման այսինչ համակարգը, մեր մշակույթը մասնավոր ձեռնարկումներից դուրս ոչ մի քայլ առաջ չի կարող գնալ։ Եկեք նայենք եւ մենք տեսնենք, որ վերջի 10-15 տարիների մշակութային կարևորագույն իրադարձությունները, փառատոններ եւ այլն եւ այլն, այսպես ասած, ոչ պետական կազմակերպությունների կողմից են արվել։ Իհարկե պետությունը հովանավորելը, պետությունը միշտ պետք է հովանավորի։ Ուրեմն մեր մշակութային կառույցը, ստրուկտուրան պետք է փոխվի։ Ինչ նկատ ունեմ ես ասելով։ Առաջինը, հայկական մշակույթը պետական գերատեսչական ղեկավարում չի ընդունում։ Ինչպես չի ընդունում գերմանականը, ինչպես չի ընդունում հոլանդականը, ինչպես չի ընդունում, չգիտեմ, շատ ու շատ երկրների։ Պետք է մշակույթը բերվի մասնավոր նախաձեռնությունների դաշտ։ Ոչ թե պետությունը պետք է իր, այսպես ասած, նախաձեռնությունները փաթաթի մշակույթի վզին, այլ ինքը պետք է ենթարկվի մասնավոր նախաձեռնություններին, ընտրողաբար ընտրի, ֆինանսավորի եւ այլն եւ այլն։ Երրորդ, պետք է ստեղծվեն բազմաթիվ մշակութային ֆոնդեր եւ դրամագլուխներ, թատերական, համերգային եւ այլն եւ այլն, որտեղ պետությունը պետք է ներդրումներ կատարի։ Եվ երրորդ, մեր մշակութային բոլոր ձեռնարկումները պետք է մրցույթային տար ունենան իրենց մեջ։ Պետք է X գումարը նախատեսվի եւ այդ X գումարը շահի լավագույն ծրագիրը, լավագույն պրոյեկտը, լավագույն մտահղացումը, որտեղ եւ երիտասարդները մեզտեղ կունենան, արդեն այդ երիտասարդը միջին ծեր, այս ամբողջ սերնդային այս բանը, թավալ գլոր պատկերացումները, որ 30-ական թվականներից ձևավորվել են, հոդս կցնդի։ Եվ երրորդ, պետությունը պետք է քաղաքական նպատակների համար մշակութային խավը երբեք աչքի առաջ չունենա, իսկ դրա համար մի միջոց կա, ինքը պետք է ֆինանսապես, այ երբ որ մրցութային կարգով ինքը հարաբերվի իր մշակութային քաղաքականությունը, մրցութային կարգով անի, որովը մեկը պետության առջև այլևս պարտավորություն չի ունենա, ոչ ընտրությունների ժամանակ, ոչ այսինչ նախագահին, ոչ այսինչ վարչապետին եւ այլն եւ այլն։ Մենք քաջություն կունենանք սա անելու հարց։ Ես կարծում եմ, որ արդեն ստիպված ենք դա անել, որովհետև եթե չանենք, մենք համաշխարհային, միջազգային, մշակութային մի ընդհանուր բանից դուրս կմնանք։ Սա մինչև այսօր չի արվել, որովհետև մեր մշակույթի, այսպես ասած, տիտղոսավորները ուրիշ կերպ են պատկերացրել մշակույթը, այնպես ինչպես իրենց
ժամանակ է եղել։ Երկրորդ, որտեղ պետությունը անընդհատ օգտագործել է դրանց եւ դրանցից օգտվելով դրանց թույլ է տվել, որպեսզի իրենք իրենց պատկերացումներով ղեկավարեն մշակույթը կամ ղեկավարել տան մշակույթը։ Այսօր նոր սերունդ է, նոր մարդիկ են։ Մենք ես օրինակ ամոթից գետինը կմտնեմ, եթե ես տեսնեմ, որ այսօր վաղը 5 տարի հետո մեր թատերական, ասենք, աշխարհում թատերական կյանքում երևույթ չի ծնվում։ Ինչի՞ չի ծնվում։ Այդ ո՞նց էր, որ 60-ականներին ծնվում էր, 50-ականներին ծնվում էր, ինչի՞ չի ծնվում։ Չի ծնվում մի պատճառով, որտեղ մենք դրա հնարավորությունները չունենք։ Մենք թույլ չենք տալիս, որ դա ծնվի, հասկանում եք, մենք դրա դեմը փակում ենք, մենք մի 20-25 տարեկան տղա, եթե ունի մի հատ հանճարեղ մտահղացում, ստեղծագործական, բանաստեղծական, թատերական, նկարչական, մենք դրա դոշից բռնում, ասում ենք լակոտ, դու գնա քո տեղը սպասի, նստի, մինչև ուրեմն այս տիտղոսավորները, այսինչները, այնիշները, ուրեմն հասկանում եք, թե ինչ եմ ասում։ Հիմնավորապես մեր մշակույթը պետք է փոխվի, այլապես մեր պետությունը, նոր պետությունը, այսպես ասենք, իրեն համապատասխան հոգևոր ամբիցիա չի ունենա։ Եթե պետությունը տնտեսությամբ է կայուն, մշակույթով է կայուն, տնտեսությունը իր մարմինն է, մշակույթը իր հոգին է, առողջ մարմնում առողջ հոգին և առողջ հոգին առողջ մարմնի մեջ, սրանցից մեկը եթե անտեսվեց, այդ պետությունը ենթակա է կործանման, իսկ մեր պետությունը մշակութային ինպուլսացիայի շատ մեծ կարիք ունի, այսօր շատ մեծ, մինչև այսօր մենք պատկերացրել ենք պետությունը խուժանների, գողերի, ավազակների, թալանչիների, բռնաբարիչների մի կոնգլոմերատ, այսօր մենք պետք է հասկանանք, որ պետությունը անավանդ հայ մարդու համար նվիրական սուրբ գաղափար է, պետությունը չլինի, մենք այս հայությունը հոդս կցնտի, խլածաղկի պես կանետանա, այս իմաստով էլ հենց պետական մեր մտածողության մեջ պետական դիսցիպլինարություն մտցնելու իմաստով, այսօր մեր մշակույթը նոր ռելսերի վրա դնել և աշխատել տալը կարևորագույն կենսական խնդիր է։ Անտարես հրատարակությունը 5 հատորով տպագրում է ձեր թարգմանությամբ հայերեն հեղինակությամբ Ֆրիդրիխ Նիցշե։ Բացառիկ լեզուներով է, որ այդքան գրեթե ամբողջական հրատարակվել է Ֆրիդրիխ Նիցշե։ Չգիտեմ աշխարհում քանի լեզու կա, 4-5 կամ գուցե ավելի քիչ։ Իսկ Նիցշեն մշտապես ազդել է մեր հոգևոր մտքի և ներաշխարհի վրա, ինչպես մարդկության։ Այդ նախ անհրաժեշտության մասին խոսենք, կարևորության մասին և 5 հատորով հրատարակելու Նիցշեն և թողած ազդեցության ու նաև այսօր ու վաղը ինչ կարող է տալ Նիցշեն մեր մտքին ու հասկացողությանը։ Մենք խոսում ենք կամ հիմա խոսելու ենք մի հեղինակի մասին, որի ազդեցությունը այսօրվա քաղաքական, բարոյական, սոցիալական, մշակութային, գիտական և մնացած բոլոր ասպարեզների վրա ուղղակի բախտորոշ է։ Ինքը մի հեղինակ է, որը մինչև 1945 թվականը աղտոտվեց, օգտագործվեց այս կամ այն նկատառումներով, հենց իր հայրենիքում Գերմանիայում նացիոնալ սոցիալիստներին դարձրեցին իրենց գաղափարախոսը, չնայած շատ շուտով հասկացան, որ սխալ են արել և հրաժարվեցին դրանից։ Այսօր Նիցշեի ազդեցությունը ամբողջ երկրագնդի մշակութային, քաղաքական, նոր թվարկեցինք բաների վրա անուրանալի է։ Մեր իրականության մեջ Նիցշեն 20-րդ դարի սկզբից գոյություն ունի և մեր պատմության, այդ շրջանի ողբերգական պատմության պանցալի անուններից մեկը Նիցշեական պաթոսով է ողողված, խոսքս Գարեգին Նժդեհի մասին է։ Ես շատ ուրախ կլինեի, եթե այսօր Նժդեհով զբաղվողներից մեկը Նիցշե և Նժդեհ ուսումնասիրություն աներ և տեսներ այդ ոգին, այդ պաթոսը ինչքանով է մեր ազդագրական շարժման այդ մարտիկին ոգեշնչել,
ուղղել քաղաքական ճիշտ կողմնորոշումների եւ այլն եւ այլն։ Մեր քաղաքական մեջ նույնպես Իսակյանի Աբուլալա, Մարտանես Փապազյան, Թումանյանն էր հիացած նրանով, ինչքան էլ տարօրինակ է Չարենսն էր հիացած։ Այսօր շատ մեծ օգտակարություն կարող է ունենալ այդ հեղինակը։ Հենց մեր պետական մտածողության տեսակետից Նիչեն մի մարդ է, որը պլատոնյան եւ հեգելյան պետության ընկալումների վրա մի նոր քարտ դրեց։ Մենք չափազանց չենք լինի, եթե ասենք, որ ժամանակակից պետությունները, ժամանակակից պետությունների պետությունների շատերի հիմքում դեմոկրատիայի ժողովրդավարության հանդեպ Նիչեի արմատական ապելության զտած դեմոկրատիան է դրված։ Երբ որ դեմոկրատիան կարող է վերածվել խաժամուժի իշխանության, ինչը տեղի ունեցավ սովետական միությունում, երբ որ դեմոկրատիան կարող է դառնալ ամբողջավարություն, ինչը ամեն պահի կարող է նաև սպառնալ մեզ, այսպիսի հազարավոր բաներ կան, հազարավոր հարցեր կան, որտեղ այդ հեղինակը կարող է ինտենսիվ կարտացվել մեր իրականության մեջ, մեր երիտասարդության կողմից ուսումնասիրվել։ Ես ուրախ եմ, որ այդ գործը արեցի, 35 տարի թարգմանում եմ իրեն, մեկ-մեկ զայրանում եմ ինձ վրա, թե քո ինչ գործն էր մտար այդպիսի բանի տակ, բեռի տակ, բայց ես իրան շատ եմ գնահատում, շատ բարձր եմ գնահատում, չնայած երբեք Նիչեի ասեղի վրա նստած չեմ եղել, ես նիչեական չեմ, և տեղերել կամ, որ ես թարգմանելիս զայրանալով եմ թարգմանում, ես հատկապես քրիստոնեության հանդեպ իր վերաբերմունքի մեջ ծայրահեղ անառողջ բաներ եմ տեսնում, չնայած առողջ բաներ եմ տեսնում։ Արտարեսից շատ գոհեմ, այդ նախագիծը իրականացրեց, հիմա հրատարակչական, խմբագրական մակարդակները կարծես թե բավարար են, ես դժգոհ եմ։ Իմ աշխատանքից արդեն որ առաջի երրորդ հատորները ձեռքիս տակ են, չեմ ասի թե այսպես ասած հիացած եմ, թարգմանությունը ընդհանրապես իմացեք մի անսպառ եւ անվերջանալի պրոցես է, բազմաթիվ հնարավորությունների։ Հիմա ես տեսնում եմ, որ մինչև այս գրքերի հրատարակվել է, ինձ թվում էր, թե Նիչեի 5 հատորյակի հրատարակմամբ ես ավարտում եմ իր հետ իմ հարաբերությունները, վերջացնում եմ, բայց հիմա զգում եմ, որ հնարավոր է, որ նաև նոր սկսվում են, բազմաթիվ ճշտումներ կարվեն, անվերջ աշխատանք կա, մանավանդ որ երկրորդ հատորում ես տեսա, որ մի 2-3 շատ ցավալի սխալը թույլ տրվել, այսինքն այնտեղ մի 2-3 հատված մոռացել եմ կամ կոմպյուտերային աշխատանքի ժամանակ շփոթմունքի պատճառով սևագիր հատվածներն են դրվել եւ ոչ թե վերջնական մշակման բերած հատվածները։ Նո համենայն դեպս լավ է, որ մենք հայերս 5 հատորյակը ունենք, ես պետք է մեր ընթերցողին ասեմ, որ 5 հատորյակի մեջ նաեւ շատ ուղեկցող նյութ կա, որոնք որի կոգնի ընթերցողին ճիշտ կողմնորոշվել, այնտեղ 20-րդ դարի գրեթե բոլոր նշանավոր նիչեագետներից հատվածներ, առանձին հոդվածներ, մի խոսքով ֆունդամենտալ գործ արեց Անտարես հրատարակչությունը։ Ես մտադիր եմ հետագայում այս 5 հատորը ընդլայնել, ավելի մշակել, ավելի ընդլայնել։ Նիչեի Գերմարթու գաղափարը, Գերմարթ լինելու ցանկությունը գրեթե ամեն ոչ միայն բանական էակի, հատկապես ինտելեկտուալ մարդու մեջ է դրված, որովհետև ցանկացածս ասում ենք, չիջնենք, չնվաստանանք, չմանրանանք, միշտ վեհ մնանք, միշտ բարձր մնանք։ Գոնե այդ առումով Նիչեն գրեթե ամենուրը, գրեթե բոլորիս մեջ է, իր այդ վեհացնող, բարձրացնող գաղափարով, որը միշտ տարել է դեպի վերելք, և Նիչեից առաջ չգիտակցելով այդ պատմական իրադարձությունների դեպքերի, ինչպես քիչ առաջ նշացիք, ամբողջավարության եւ այլնի առումով, չիջնել հանկարծ ամենավատ վատ թարաստիճանին։
ճիշտ եք ասում, համաշխարհային մտքի պատմության մեջ իր մի քանի կոնցեպտները վերջնականապես մտած են, դրանցից մեկը գերմարտն է, գերմարտու գաղափարը։ Այս գաղափարը նույնպես ժամանակի ընթացքում եւ խեղաթյուրվել է, եւ այո, ցավոք, այո, գերմարտ ասելով պատկերացրել են սուպերմենին, այն մուսկուլներով, բաները, սպորտսմենին, մարտասպանին, ֆաշիստները ֆաշիստին։ Գերմաներեն Übermensch բառը ինչ նշանակում, Superman, Superman։ Übermensch նշանակում է վեր, մարդը, որը բարձանում է իրենից վեր։ Այսինքն դա ստուգաբանական ճիշտ թարգմանության դեպքում պետք է լինի ոչ թե գերմարտ, այլ վեր մարդ, մարդ, որը իրենից վեր է բարձրացել։ Դրա մեջ նաև կրոնական հասկացություն կա, դա այն նույն գաղափարն է, ինչը քրիստոնեական հայրաբանության մեջ, քրիստոնեական էթիկայի մեջ բազմիցս արծարծվել է, նույնիսկ բուդդիզմի մեջ։ Այո, բուդդիզմի մեջ, իհարկե, օրինակ, երբ որ Պողոս Առաքյալը իր թղթերում խոսում է նոր մարդու մասին, նորոգ մարդու մասին, որը պետք է հաղթահարի իրեն, որը պետք է իրենից դուրս գա եւ իրենից ավելին լինի, հենց դրա մասին է լիքը։ Այո, ես դրա համար ասեմ, դեռ Նիցեից առաջ, որ չեն դիտարկում, Գերմանիայի գաղափարը դրա մասին է։ Չեմ կարծում, թե մեր հայկական միջավայրը էթիկայի բարոյականության տեսակետից այնքան նվաստ միջավայրը, որ այսօր այդ գերմարտուն հասկանան իմ ասած այդ սուպերմենի ասպեկտով, չնայած գուցե եւ դրանով էլ այդպես էլ հասկանան, բայց հենց այդ գաղափարը կարող է մեզ բարոյական մեծ ազդակներ տալ, այսինքն մենք պետք է լինենք ոչ միայն մարդ, այլ պետք է հաղթահարենք մեզ, պետք է մեզանից վեր բարձրանանք, եւ իբրև այդ մեզանից վեր բարձրացած մարդ մեր անձնական շահագրգռություններից, էգոիստական նկարտումներից դուրս սարքենք մեր պետությունը։ Լավ պետություն, ղեր պետություն կարող է սարքել ղեր մարդիկ։ Այո։ Գերմանական պետությունը կամ ֆրանսիական պետությունը լավ պետություն է, որտեղ ֆրանսիացիները եւ գերմանացիները դրանց մեջ դրել են իրենց լավագույն հատկանիշները, բարոյական լավագույն հատկանիշները, կամային օրինականության թափթփուկը չի կարող լավ պետություն սարքել, կարող է լավ կայսրություն սարքել։ Թուրքը օրինակ կարող է շատ հազար կայսրություն սարքել, բայց պետություն այսօրվա չափանիշներով, այսօրվա իմաստներով պետք է պատրաստված ժողովուրդը, գրագետ ժողովուրդը, էթիկայի նորմատիվները հարգող ժողովուրդը, այս հարցերում ես կարծում եմ, որ Նիցշեի բոլոր գաղափարները կարող են մեզ համար օգտակար լինել։ Ձեր բանաստեղծությունների վերջին երկու շարականներ եւ մտքերի դատողությունների երկը գրառումների երկրորդ հատորներ, դրանից հետո աշխատել եք, ստեղծագործում եք, բացի Նիցշե թարգմանել եւ հրատարակել այդ ծանր դժվարին գործի։ Այո, աշխատել եմ, փառք ասո, աշխատունակ եմ հլը։ Մի ամիս հետո գրառումներից երրորդ գիրքը կհրատարակեմ, որը ավելի մշակված, ավելի, այսպես ասած, պատրաստված գիրք է։ Պոեզիայում էլ եմ աշխատում, ընդհանրապես ես մի բան ասեմ բանաստեղծության առումով։ Մենք հայ բանաստեղծներս ժամանակակից շատ խոշոր մի պրոբլեմ ունենք, մենք աուդիտորիա չունենք, լսարան չունենք, ոչ միայն լսարան չունենք, հազար անգամ ասել եմ, մեր երկրում հումանիտար հետաքրքրություն, հումանիտար աֆեկտ, գրգռկողություն չունի, նույնիսկ բանասիրություն գործուն չունի, բանասիրական ֆակուլտետ է այսօր, բանասիրության հետ քիչ կապ ունեցող մի ֆակուլտետ է։ Մենք այս Տուրիչելյան դատարկության մեջ ենք ստեղծագործում, որը լավ կոկտեյլ ունի, որը եթե դու նվիրված ես այդ գործին, լավ կողմը ունի այն առումով, որ ոչ որևէ մեկը իր գովեսներով կարող է քեզ փչացնել եւ քաշել աճ, ոչ էլ որևէ մեկ իր հայանքներով քեզ հոգի պխտորել եւ քաշել դեպի ցախ։ Այս իմաստով մենք գրողներս, ես էլ, դու էլ, մի հատ խնդիր ունենք ընթերցողի հետ հարաբերվելու քանակականության խնդիր։ Մենք երբեմն սրանից հուսալեկվելով կամ չենք գրում, չենք աշխատում, դե ասում ենք ով է կարդալու, կամ էլ շատ ենք գրում
Ես մի երկու օր առաջ մտածում եմ այդ մասին, ինչ են հայ բանաստեղծները շատ գրում։ Հենց այդ աուդիտորիայի պակասից է, որտեղ իրանք որ գիրք են հրատարակում, այդ գրքի մեջ եթե մի տասնյակ բանաստեղծություն կա, իրանց թվում է, որ դա չտեսնվեց, չտեսան, չհասկացան, և հարկավոր է հաջորդ գիրքը գրել, որ նկատվի, որ տեսնեն, հասկանում եք, ընթերցողի հետ շփվելու մարմաճ կա մեր մեջ, որը մեզ կամ շատագրության կամ քչագրության է մղում։ Ես աշխատել եմ դրանից դուրս մնամ, ես գիտեմ, որ Հայաստանում բանաստեղծական լսարան գոյություն չունի։ Մենք գրում ենք մի 5-50-100-200 հոգու համար, դա էլ իհարկե վիթխարի թիվ է, եթե այդքան ընթերցող մենք ունենք, էլի վիթխարի թիվ է, բայց ես կարծում եմ, որ բանաստեղծությունը աշխարհում դեռևս շատ մեծ անելիքներ ունի, իմիջիայլոց սա միայն Հայաստանի պրոբլեմ չի, դրսում էլ այդպես։ Ես օրինակ հիմա Մոսկվայում դուք հիշում եք տպաքանակները, ես մի երկու օր առաջ Պոլ Վալերիի գիրքը ստացա, Պոլնե Սաբրանյեսիխով, 500 օրինակ, ուղղակի լաց լինելու բան է։ Դա Մոսկվայի համար։ Մոսկվայի համար, Ռուսաստանի համար, Գերմանիայում էլ այդպես, Գերմանիայում դուք ասենք այս կբացեք Ռիկեի բանաստեղծների մի ժողովածունք, տեսնեք 1000 տպաքանակ։ Պոեզիայի խնդիրը, այսօր պոեզիան աշխարհում, սոցիալական, սոցիալականացված, քաղաքականացված աշխարհում մեծ անելիք չունի, որտեվ դա ինտիմ, անձնական, ներքին հարց է, և մեծ իմաստով իհարկե ինքը քաղաքական կամ սոցիալական խնդիր չունի կատարելու։ Բայց ես կարծում եմ, որ նորից կրկնում եմ, ինքը աշխարհում մեծ անելիք ունի, դեռևս շատ մեծ անելիք ունի պոեզիան, 18-րդ դարում, 19-րդ դարում, 20-րդ դարի սկզբում փրկության դռները ցույց տվել մարդկությանը, ընթերցողին, ժողովուրդներին, հասարակություններին, միշտ փրկության գաղափարը մարդու առջև կանգնած է, մարդկության առջև կանգնած է, ինչքան էլ այսօր եվրոպական կյանքը բարեկեցության, այսպես ասած, ոլորտներ մտած լինի, իմացեք մարդու կրոնական բնազդը իրան մի բան ուրիշ բան է հուշում, այս պարագայում դրան դնենք փրկություն, ով պետք է փրկության տանի մարդուն, ով պետք է այդ բարեկեցությունից ամեն ինչի հասած զինված կոմպյուտրով, չգիտեմ, ամեն ինչով զինված մարդուն կես գիշերվա մեջ մի պահ կա, որ իր միջից մի ձայն ասում է, հետո ինչ, այս ամեն ինչից հետո ինչ, այ պոեզիան պետք է հետո ինչի պատասխանը մի պահ է գալու, որ պոեզիան դրա մարդը նորից պոեզիայից է այդ պատասխանը ակնկալելու, որովհետև պոեզիայից բացի այդ պատասխանը ոչ մեկը չգիտի։ Ընթերցողը սպասում է և ձեր բանաստեղծությանը, և թարգմանությանը, և գրառումներին։ Շնորհակալություն։ Ձեզանց եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, ժամադադարի հյուրներ, բանաստեղծ, թարգմանիչ, Հայաստանի Հանրապետության պետական մրցանակի դափնեկիր Հակոբ Մովսեսը։